Բարև ձեզ։ Ամբողջ քաղաքը ձեր հետևից վազում եմ։ Ինչի՞։ Բայց եթերում գիտեք, Դերը թաղեմ, տղաներն իմ հետևից են վազում, ես ձեր հետևից եմ վազում։ Լավ Այն է։ մյուսից էլ, էս Այն բանից, թխվածքից։ Հա, հա, հա։ Լոնա, Էս ուղարկելու եմ Կանադա, ձեր Չէ, մի րոպե, ձեզ պահեք, մի րոպե։ Ֆանատ, Էդ ձեզ պահեք, Կանադային էս կուղարկեք։ Էդ մեկը ձեզ պահեք, էս էլ ձեզ, թեյի հետ։ Մի հատ, Լոնա։ չէ, էդ էլ եմ ուղարկելու, մի հատ Բա ես, ձեզ։ Հա ջան։ Բա ձեզ։ Ինձ էս մեկը հերիք է։ Հա, էդն Այն եմ երկու ասում, հատը իրան ուղարկեմ։ Խնդրում եմ ձեզ, մի հատ այ մի վայրկյան, այս հատ ցույց տաք ու ասեք, որ դուք եք իրան ուղարկում, Էրիկա անունը։ Ինքը Կանադայում է բնակվում, ձեր ոնց են Էրիկ ասում, ջան, սա հատուկ ձեր համար։ Իհարկե լավ կլիներ, որ Հայաստանում ելնեիք, ստեղ անձամբ ձեզ տայի, բայց ոչինչ, մի օր կգաք, կհանդիպենք։ Լավ է։ Էրիկ ջան, էս քոնն է։ Էրիկ ջան, էս քոնն է։ Հոգաչափ շնորհակալություն։ Լավ է։ Հա, եղբայր, բարև։ Կներեք, մի հատ հարցով էլի, մայիսի 24-ին դեպք ա տեղի ունեցել Անցած տարի։ Անցած տարի։ Մայիսի 9-ին ա եղել, ժամը 12:30։ Մեր բնակարանը գողություն ա եղել։ Մինչև հիմի նորություն չկա, երդվում եմ Որտեղ է գործը։ Գործը Էրեբունում է, բայց ասում է բաժինը չի զբաղվում, զբաղվում է քաղաքային Ինչ եք ակնկալում, որ անեմ։ Ոչ մի դրական, ոչ մի պատասխան, ոչ մի բան չկա։ Երկու տարի անցել է։ Մի կոորդինատ տվեք, որ զբաղվեմ։ Տուժողի որոշումը ասեմ, հա։ Քրեական գործի համար մի հատ որ ասեք։ Հա, հեսա մի վայրկյան կներեք։ Հեսա։ Քրեական գործի համար։ Համարը Այդ եմ կա 10 քանի հատ կամերա կա։ 12, 12, չէ, 12, մի րոպե, Արմեն։ 12, 12, 24, 24 քրեական գործը։ Քննչական կոմիտեի գործընկերներին խնդրում եմ մի հատ հասկանալ։ Էրեբունի քննչականում, հա, գործը։ Կներեք, էլի, ես գրուզավիկի շոֆեր եմ, որ կոպեկ-կոպեկ հավաքել եմ, Հասկանում եմ։ ժամը 12-ին ցերեկը մտ։ Բա ոնց կարելի է տենց Այդ հələ մի կողմ մարդիկ ինչ կասեն, բայց բանը կփչանա, էլի դրված նպատակը, եւ որ կլինի նույն կոտրած աշխատանքը։ Բարև ձեզ։ Լավ եք։